Հոգեբանության մասին խոսելու եւ համեղ սնվելու ակնկալիքով քաղցած սպասում են հաղորդման թիմը, հյուրընկալվել է հոգեբանական գիտությունների թեկնածու, դոցենտ Մարիամ Մեհրաբյանի եւ Ժեստ հոգեբանական կենտրոնի հիմնադիր Արկադի Մեհրաբյանի տանը։ Ես գարնան արևը առավոտվանից վայելում եմ ու շատ ուրախ եմ, որ հենց այս օրն ենք ընտրել։ Լավ տրամադրությամբ սկսելու ենք։ Հոգեբանական խնդիրներ հաղթահարելու գործում։ Շատ հաջողում է արտ-թերապևտիկ աշխատանքները։ Արվեստի թերապիա, ճիշտ Այո, այո, նկարում են, քանդակում են, մարդիկ, ովքեր չեն հրաժարվում այդ առաջարկից, նրանք շատ երջանիկ են լինում։ Միասնական եւ թիմային աշխատանք խոհանոցում։ Չգիտեմ, եթե ծնողները հոգեբան չեն, ոնց է գնում, բայց հոգեբան ծնողներ ունենալը մեկի տեղը երկուսը, ուղղակի բինգո ենք մենք։ Անսպասելի համի գաղտնիք։ Ի դեպ, ձկան համեմունքը ծաղկակաղամբի ու անանասի հետ ոնց որ ստեղծված լինեն միմյանց համար։ Քաղցած սպասում են։ Դիտեք երկուշաբթի ժամը 22-ին Կենտրոնի եթերում։ Հաղորդման գործընկերներն են Մարանիկ ընկերությունը, Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Ասկալ White ընկերությունը իր Լեպո ապրանքանիշով։ Любимый Лебо. Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин.